Ինչպես ասես չանվանեց Հայաստանը։ Անգամ Հայաստանի վարչապետի անունը չէր հիշում, ասեց այն տղան։ Ես մյուս տղան։ Մյուս տղան, այո։ Եւ այն հայտարարությունը, թե դե իմ ձեռքի համարը, հեռախոսի համարը կա WhatsApp-ի, ձեր մոտ կարող եք զանգահարել, բան, դա վերին աստիճանի այսպես անլուրջ վերաբերմունք է նման շատ նուրբ խնդրին, ինչպիսին է հայ-ադրբեջանական հարաբերությունները եւ հայ-ադրբեջանական հարաբերություն, խաղաղության օրակարգ։ Օգոստոսի 8-ից հետո ոչինչ չի փոխվել։ Օգոստոսի 8-ից հետո Միացյալ Նահանգները հատկացրել է, կարծեմ, 145 միլիոն դոլար ինչ-որ այդ ճանապարհի Թրամփի ուղու այսպես գծման աշխատանքների համար։ Նախագծման մասին է միայն խոսքը։ Այո, դա մոտավոր նույնն է, որքան վճարվում է Ազգային ժողովը պարգևավճար աշխատակազմին եւ պատգամավորներին։ Այսինքն այդ այն մեզ խոստացած միլիարդները, մեզ խոստացած Վասյուկի կառուցումը Սյունիքում անորոշ ժամանակով հետաձգվում է, եթե չասենք ընդմիշտ է հետաձգվում։